Այդ ի՞նչ փողը։ Երեխեք, որոշել եմ մարդկանց հետ փողոն նկարվեմ։ Ամեն նկարը 1000 դրամ։ Օ՜, այդ ձեռիդ 100 հազարանոցից կարելի է ընդհանրել, որ արդեն 100 հոգու հետ նկարվել ես, հա՞։ Չէ, ուղղակի այդ մի հոգու մոտ մանր չկար, իր այդ մի 100 անգամ նկարվեցի։ Լի, իսկ ի՞նչ ես անելու այդ գումարով։ Երեխեք, դե քաղաքի բոլոր թափառական շների համար կեր կառնեմ իսկ իրաց հավտան։ Հետո, ցենց որ հետևիցս գան, որ ոչ մեկից չկանա չամրվի։ Իսկ բոլորի հետ 1000 դրամով ես նկարվում։ Չէ, մշտական հաճախորդների հետ ցենց ավելի էժան։ Երեխեք, բայց փող աշխատելու լավ տարբերակ է։ Կարող է բոլորը սկսենք փողով նկարվել մարդկանց հետ։ Սոնա, Մաշայի հետ մաքսիմում որպես տեսարժան վայր նկարվեն։ Ինչի՞։ Դե որտեղ դու միշտ անշարժ կանգնած ես։ Թոմա, նենչանես միշտ անշարժ պարկես ու ոչ մեկ հետը չնկարվի։ Երեխեք, իմիջալոց ես ֆոտոների գործը պրծնեմ, հետո սկսելու եմ իմ տեսքով խաղալիքներ արտադրել։ Լիլ, բայց Լեգոն դժվար ծախվի։ Սոնա, բայց ես Լեգո չեմ։ Ո՞նց Լեգո չես, վրետ ինչ կա, չկա հավաքովիա։ Երեխեք, եկեք բոլորիս տեսքով խաղալիքներ արտադրենք, արտահանենք Հայաստանից, լավ կծախվի։ Վատ ես, Լիլի, կարող է գիտես խաղալիք են քո համար։ Բայց չէ, Սոն, պրինցիպը լավ միտքա։ Երեխեքը մեր փափուկ խաղալիքները այսպես կգրկեն ու կքնեն։ Մաշա, դու դա ո՞նց ես պատկերացնում։ Այդ երեխեն, որ գնա ու քո դեմքով խաղալիքը առնի ու գրկի, էլ որտեղ է քնելու։ Իսկ Լիլի տեսքով խաղալիքը երեխեքի պապաները կգրկեն, կքնեն։ Ես դեմ եմ։ Ինչի՞ս է։ Երեխեք, ես նամուսով կնիկեմ, իմ խաղալիքը ո՞նց են գրկելու քնեն։ Երեխեք, իմիջալյոց բանը, շատ լավ միտքա։ Եկիք իմ տեսքով բարբի տիկնիկներ արտադրենք, վերջապես ես կլինեմ հայկական բարբի տիկնիկը, մարսիք դա։ Դու կլինես բարբի, Մաշան էլ կլինի բարբիքյուն։ Девочки, բայց պարտադիր չի խաղալիք լինի։ Թոմայի ֆեյսով ամեն ինչ էլ կարանք ծախենք։ Նայեք։ Կարանք խորովածի շիշ ծախենք։ Ատամի չոփ, սուշի փայտիկ, խմելու ձողիկ, ամեն ինչ։ Նեն զարմանալի է, Մաշա։ Սա օրինակները տուտելիքի մասին է։ Երեխեք, հանկարծ չասեք Լուիզային, որ պատրաստվում եք տիկնիկներ արտադրեք։ Ինչի՞ սա։ Դե որովհետև այդ սաղ տիկնիկները կառնի վուդու կանի։ Վուդու դեռ։ Չգիտես։ Այդ հին կախարդանքա, որ ուզում էին մարդկանց պատժեին, մարդու տեսքով տիկնիկ էին սարքում ու մեջը ցած օսեղներ էին խրում, որ ցավը զգար։ Հա, այսինքն բոտեքս էին անում։ Երանի քեզ, Լիլի ջան։ Ինչի՞ դա։ Կյանքում ուղեղի ցնցում չես ստանա։ Էլֆեյ։ Բայց իմ ընկերոջ տիկնիկն էլ պիտի արտադրվի։ Ինչի՞։ Դե որովհետև ինքս շատ խանդոտ է, ինքը չի թողնի, որ իմ տիկնիկը մենակով արտադրվի։ Լիլիսկ, չես կարա ընկերոջդ համոզես, որ իր տիկնիկը չարտադրենք։ Դե բավական կարամ համոզեմ, ուղղակի ինքը մի պայմանով կհամաձայնվի, եթե իմ տիկնիկի հետ արտադրվի նաև ախրանիկ տիկնիկներ։ Երեխեք, իսկ կարող են խաղալիքներից արտադրենք, այն որ ցենց փորի սխմում ես, ասում I love you։ Սոնա, Մաշայի տեսքով այդ խաղալիքի փորին, որ սխմես, ստամոքսի ձեներ է անելու։ Իսկ եթե ես քո փորին սխմեմ, փորդ կջարդվի։ Երեխեք, իմիջայլոց, եկեք մեր խաղալիքները արտադրենք ու Հայաստանից դուրս հանենք, որպեսզի տուրիզմը զարգանա։ Լիլի ջան, բայց այդ տարբերակով տուրիզմը ո՞նց է զարգացնելու, չհասկացա։ Դե նայ զար, երբ որ դրսում տիկնիկ առնեն, բան, կիմանան, որ դրա իսկական մարդը Հայաստանում կա, կգան Հայաստան, որ ինձ տեսնեն, տես տուրիզմը կզարգանա։ Քո բարբի տիկնիկի տեսքով։ Լիլի ջան, բարբի տիկնիկ վաղուց արդեն աշխարհում կա, քո տեսքով տիկնիկը անիմաստ է, ոչ մեկին չի հետաքրքրի։ Վայ զարա, ոչ, մենք պետք է խթանենք ազգային արտադրանքը։ Վայ Երեխեք, ինձ մի նայեք, ես ինձ մի քիչ անում, խելք ունեմ։ Բրավո, Լիլի, ես ինչ հետաքրքիր բաներ ես ասում։ Լսի, որ տեխնատությունը դներ, ես քեզ հաստատ կընտրեի։ Հա, հա։ Իմիջալյոց հետ ուղությամբ եմ մտածել, բայց ես խաղալիքների գործից պրծնեմ, հետո կանցնեմ, նոր կանցնեմ ավելի մանկական խաղերի։ Լիլի ջան, խաղերը պետք է իրանց մեջ
ուսուցողական բնույթ էլ կրեն, հասկանում ես? Քո խաղալիքով երեխան խաղալուց ի՞նչ ա սովորելու։ Բայց արա, այնտեղ հետաքրքիր ինֆորմացիաներ կտպեմ այդ տիկնիկի վրա։ Այնտեղ որտեղ։ Նայ։ Երբ որ տիկնիկ առնեն, առաջին հերթին ուսենալու են շորերը հանեն, տեսնեն տակը ինչ կա։ Երբ որ երեխան այդ շորերը հանի, կտեսնի, որ մասի սարի բարձրությունը 5165 մետր է։ Երևի չեմ հավատում, որ սենց կանգնած լսում ենք Լիլիի հիմարությունները։ Ոյ Տոմա, բայց սրանք հիմարություններ չեն։ Ես փոքր ժամանակվանից երազել եմ մեծանամ նմանվեմ Բարբի տիկնիկի։ Հայնչ անենք, Մաշան էլ փոքր ժամանակ երազել է մեծանա նմանվի Ժերար Դեպարդիեի։ Տոմ, ես դու գիտակցում ես, չէ՞, որ քո տեսքով Փափուկ Խաղալիկ ուղակի չի կարա արտադրվի։ Էդ ինչի՞։ Որտեվ Փեդից Փափուկ Խաղալիկ չեն սարկում, այ Բուրատինա։ Մաշա, իսկ քո տեսքով ինչ էլ արտադրեն, մեկա վերջում Փափուկ Խաղալիկա դուրս գալու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ բոլոր զեղչի քարտերից օգտվողներ։ Բարև, շատ հին վարկային պատմություն ունեցող անձնավորություն։ Այսօր ինչից էիք բամբասում։ Ուզե, ուզում ենք մեր տեսքով խաղալիքներ արտադրենք։ Վայ, այն ավտոյի միջի դրվող են գլուխը շարժող շնիկներից եք ուզում արտադրել։ Չէ, վայ, մեր տեսքով տիկնիկներ։ Հա, Լուիզ, մերը կլինի տիկնիկներ, քոնն էլ տիկիններ։ Քո տեսքով տիկնիկ չի կարող լինի, Զարա։ Ինչի՞։ Ատենց։ Որովհետև քո տեսքով միակ բանը, որ կարող են արտադրել, այդ զառնա։ Ես հասկանում եմ, որ ժամանակին պապ թագավոր էս հումորներիդ վրա փորը բռնածի ծաղել, հա՞։ Բայց հավատա շատ հին արդեն։ Թե չէ քո հումորների վրա ուղղակի հանդիսատեսը ծիծաղից մեռնում, հա՞։ Ուղղակի տակը մոնտաժով ծիծաղ են դնում։ Վայ, երեխիկ, ես մեր մոնտաժող տարոնը փաստորեն տենց շատ լավ դո պրեմիեր գիտի։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև։ Բրավո, հիանալի տեսք ունեք։ Մերսի։ Ընդդեմ։ Ինչ եք քննարկում։ Բայց կարճան, մենք որոշել ենք մեր տեսքով խաղալիքներ արտադրենք։ Հա, շատ լավ միտք է։ Գիտեք ինչքան փող ամնում։ Ես անում եմ։ Հա, քո տեսքով խաղալիքներ ես արտադրում։ Չէ, ձեր տեսքով։ Մի րոպե, չարենց, բա տոկոս չկա։ Կա։ 100% թույն փող ամնում, Սոն ջան, փորձեք, ինձ որ գնացեք պատրաստելու ու անպայման փորձեք։ Հա, կփորձեք։ Երեխեք, եկեք փորձեք, ցեց եք ես խոսում։ Մնացածը հետո։ Կար։ Կար ջան։ Ամար ջան։ Մի րոպե կգաս։ Այո։ Մի բան խնդրեմ էլի։ Քո տեխնիկից ինձ կնիվրես, գրկեմ քնեմ։ Որ իմանամ մենակ գրկելով կսահմանափակվես, կնվիրես։ Գնա պատրաստ։